Սալամ ալեյքում, էֆենդի Փաշօղլի։ Նաթարսան։ Հələ լսի, էդ Մոսկվայում չէիր ամաչում, որ նստել էիր ընդ, որ Հայաստանը ոչ մեկ չէր ներկայացնում, մեր եռագույնը չկար, մեր հայ զինվորը չէր քայլում շքերթին։ Ձեր տեղը մենք էինք ստե գեդինը մտե։ Դե դուք ինչ ամաչեք, դուք գնացել էիք, դու այնտեղ էիք, քո զորքը այնտեղ էր, Ադրբեջանը այնտեղ էր, քայլում էր։ Ստե ազգային ժողովում թուրը տառնում ես, ընկնում ես ազգային ժողովի մեջ, ասում ես, սաղիդ նստեցնելու եմ, տանելու եմ, կոխեմ ԱԱՑ-ի պադվալները, բան, վիզդ կդրելու եմ, հաբրգել եք սաղ արդեն, բա համբերության բաժակը լցվել ա, բան։ Բա դու գիտես ժողովրդի համբերության բաժակը ինչքան ա լցվել։ Էֆենդի Փաշօղլի, չես իմանում։ Գնացել էիր, ընդեր նստել էիր, այդ պոպոկ պնդուկի ծախողի գլխակը դրել էիր, չէր էլ ամանչում, ամոթն էլ, չնայած ինչ ամանչես դու, ինչ ունես ամանչելու։ Դու էսի սաղ Ադրբեջանի, Թուրքիայի հրամանով ես անում։ Նստում ես ազգային ժողովում, ասում ես, ավել պակաս խոսում ես, ես շատ իմանամ ինչեր ես խոսում, ասում ես Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը պարապ են մնացել, ժուռնալիստներին ես իմ ինչեր են ասում, գրում են, յանի մետ որ դու աշխատում ես ումա պետք։ Է դու Թուրքիայի ու Ադրբեջանի համար ես աշխատում, հո մեր համար չես աշխատում։ Անես որ ես ճիշտ եմ ասել, ու պարզվավ այն օրը, որ մեկ-մեկ ասում եմ դեղերդ խմա, ջեբիցդ դեղն էլ հանիր խմար։ Ժողովուրդը էդ էլ տեսավ, որ դու որ դեղերը չես խմում, պանիկայի մեջ ես ընկնում, խառնվում ես իրար։ Վախտը վախտին դեղերդ խմա, ամոթ ա։